Ժողովուրդ ջան, պահելուս, հուսով եմ լավ եք։ Էս սեղանը սարքել եմ սաղ ձմռվա ընթացքում։ Էնքան շլիֆովկա եմ արել, որ էսեն սիրուն գեղեցկություն ա ստացվել։ Փեդը ճաքած էր, էս յանից բան եմ դրել։ Ծակեր եմ, խփեր եմ, բերեր եմ, ձգեր եմ իրար վրա, որպեսզի սեղանը գլադկի լինի։ Խմիչքն էլ դրեր եմ վրեն, ամառային սեզոնը բացվում ա, բարմեն եմ հրավիրել, այս խմիչքներից պտի կոկտեյլ սարքա։ Ամի սպասում եմ, երևի հետ որտե վրա կխասնի։ Բայց խնձոր էր ուզե, մի խնձորն էլ չգիտեմ։ Խնձորը ինչի համար ա էս կոկտեյլի մեջ, նայեթում երևի, թե ինչա, չգիտեմ։ Մեկնաբանություններում գրեք սեղանս լավ էր ստացվել, թե չէ։ Դե լավ մնացեք, Աստված ձեր հետ։